Խորհրդարանն ապրիլի 21-ի արտահերտ նիստում միաձայն կընդունի Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ հայտարարությունը, համոզված է ազգային ժողովի ԲՀԿ խորհրդարանական խմբակցության քարտուղար Վահեն Ֆիաջյանը։ Հայտարարությունն ըստ պատգամավորի աշխարհի բոլոր երկրների խորհրդարաններին ու միջազգային կազմակերպություններին ուղված կարևոր կոչ է պարունակում։ Այս հայտարարությունը շատ կարևոր մի նախաձեռնություն է, որով Հայաստանի Հանրապետության խորհրդարանը, կարևորելով բոլոր այն խորհրդարանների, պետական կառույցների, ովքեր իրենց վերաբերմունքը և գնահատականը տվեցին, այս ոչրագործությանը միևնույն ժամանակ իր մեջ պահունակում է կոչ բոլոր խորհրդարաններին, որպեսի նրանք նմանատիպ նախաձեռնություններով Հարցինի պատասխան, թե հայտարարությունն ավելի շատ իշխանության, թե ընդդիմության աշխատանքի հետևանք է, պատգամավորն ընդգծում է. Խնդիրը ներկուսակցական շահերի տեսանկյունից չպետք է դիտարկել։ Նախաձեռնության հեղինակը Զարուհի Փոստանջյանն է, բայց հայտարարության ներքո բոլոր խմբակցությունների պատգամավորներն են ստորագրել։ Սա խոսում է այն մասին, որ անկախ քաղաքական հայացքներից Հայաստանում բոլոր քաղաքական ուժերն այս հարցում միակարծիք են, ասում է պատգամավորը։ Խորհրդարանի կողմից ավելի քան 80 հրավերներ է հղվել տարբեր երկրների խորհրդարաններին, ղեկավարներին, ներկայացուցչական կազմերով, որպեսի մասնակցեն ապրիլի 24-ին նախատեսված միջոցառումներին, և այս պայդրությամբ 32 երկրների կողմից արդեն իսկ հաստատվել են հրավերը, որ իրենց մասնակցությունը լինելու է ամենատարբեր մակարդակներով։ Կան ակնկալիքներ, որ հայտարարությունից հետո տարբեր երկրների խորհրդարաններ Հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձևեր կընդունեն, նշում է Վահեն Ֆիաջյանը, հավելելով, որ մեր առջև դրված նպատակներին հասնելու համար նման նախաձեռնություններն անչափ կարևոր են։ Բավականին արդյունավետ հնարավոր ստացվեց կազմակերպել, ներկայանալի դարձնել մեր հիմնական հարցը, մեր պահանջատիրության հարցը Թուրքիայի հետ կապված, և բոլոր այցերը մասնավոր թե պետական կարծես թե իր նպատակին կարողանում են ծառայել։ Դա է վկայում նաև թե սոցիալական ցանցերում, թե նույն Google-ում, օրինակ այս վերջի ժամանակահատվածում նույն մեր հայրենակցու հայտնի այցից հետո, թե տարբեր հայտարարություններից հետո ամենաշատ որոնման կիզակետում է եղել Հայաստան բառը, Հայոց ցեղասպանություն, այս բառակապակցությունները։ Հիշեցնենք, որ հայտարարության նախագիծը քննարկվել էր նախորդ քարորիայի վերջին օրը։ Վաղը կայանալի արտահերտ նիստում խորհրդարանը նախագիծը կդնի քվեարկության։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։